Генерал-майор Карен Шакарян, герой Арцаха, неустрашимый боец и блестящий полководец. Преданный защитник Отечества, он сражался в трех войнах и не пропустил врага на родную землю. Ամենակարևորը դա հրամանատարի գործելավոճն է, նրա հմուտ, համարձակ, քաջ կեցվածքը, ինչպես զինվորի մարտիկի, այնպես էլ որպես հրամանատարի. Իսկ մեր հրամանատարը դա Շաքարյանն է. Բանիմաց հրամանատարը հմուտ, ճիշտ ղեկավարող, իզին ծառայողների կյանքի մասին մտածող, բոլոր խնդիրներին ժամանակին արձագանքող, ժամանակին օգնություն հասնող հրամանատար եմ ես իրան ճանաչում։ Հպարտ եմ, որ ծառայել եմ նրա հետ, ծառայում եմ այս պահին, դեռ պատրաստ եմ ևս ծառայել, քանի տարի պետք լինի մեր հայրենիքին, և ուրախ եմ, որ նման հրամանատարներ հայրենիքում, մեր հայոց ազգում այս պահին կան։ Հպարտ եմ, որ ունեմ նման հրամանատար։ Հպարտ եմ, որ մեր ազգում, ազգի մեջ կա նման ազնավորություն, որը պատրաստ է իր կյանքը տալ հանուն հայրենիքի։ Գեներալ-մայոր Կարեն Շաքարյան, Արցախի պաշտպանության բանակի դիվիզիայի հրամանատար, մարտերում թրծված մարտիկ, Արցախյան ազատամարտի ապրիլյան և 44-օրյա պատերազմների հերոս, հայրենիքի հավատարիմ պահապան, մեկն այն զորավարներից, որոնց շնորհիվ կանգուն մնաց Արցախի հյուսիսը։ Միշտ մեկնում էր ավելի դժվար, ավելի ծանր տեղերը, հիմնականում որտեղ որ հակառակորդը ինչ որ չափով ունեցել էր հաջողություններ, որտեղ որ կար խնդիր զորքերի ավելի ղեկավարելու, կազմակերպելու են բարեհոգեբանական վիճակը բարձրացնելու համար։ Դիվիզիա հրամանատարը պայտակ հայտնվել է այդտեղ, որտեղ տեղի է ունենում շատ ծանր հրետակործություն հակառակորդի կողմից, մարտեր են ընթանում։ Հիմնականում ընդհանուր իրավիճակը այս ուղղությունում փոխվեց։ Դա փոխվեց Գենարալ Շաքարյանի հմուտ ղեկավարությամբ, իր կողմից ազնական նախաձեռնություն ցուցաբերելով և կտրուկ որոշումներ ընդունելու շնորհիվ։ Երեք պատերազմի ժամանակահատվածում էլ ինքը խրախուսվել է, դա հենց տեղից չի լինում։ Կարեն Շաքարյանը ծնվել է 1971 թվականի սեպտեմբերի 30-ին Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանի Ճարտար գյուղում, որն այժմ քաղաք է։ 6 երեխա, 4 որդի և 2 դուստր են մեծացրել նրա ծնողները՝ Շահեն Շաքարյանն ու Աիդա Ավաքիմյանը, և նրանց արժանավոր հայրենասերներ են դաստիարակել։ Դաստիարակությունը մենք ստացել ենք մեր ծնողներից շատ լուրջ, որտեղ պապան և մաման շատ հետևողական են եղել, հաշվի առնելով, որ իրենք բարձրագույն երկուսն են, բարձրագույն կրթությունն ունեին, շատ ստիպողական են եղել։ Այս մանուկ հասակից ինքը, ասենք, հորից ժառանգել էր այդ աշխատասիրությունը։ Ճարտարսկայ սրեդնիե շկոլա վոսպիտալա դաստոյնիխ սինով Արցախա ի վոյնով գերոյև։ И один из них – это Карен Шаккарян. Способный, умный, сообразительный, Карен хорошо учился, отменно знал технику и был отличным спортсменом. И очень хотел стать военным. Мы работали в Астахелинке, мы работали в Ганатовинке, и в Драхаман мы работали в Ганатовинке, в Ганатовинке, в Мерволорикове. Покер жаманак менг. Ընկերներով, մեր դասընկերներով զբաղվել ենք սպորտով, մեր առջև խնդիր ենք դրել, որ դառնանք չեմպիոններ և այլը, բայց 7-8 դասանում խնդիր ենք դրել, որ բոլորս դառնելու ենք զինվորական։ Փնտրտուքը սովորելու միշտ եղել է, ձգտումը սովորելու, կյանքը հասկանալու միշտ եղել է։ Կարենը երազում էր օդաչու դառնալ։ 1988 թվականին ավարտելով դպրոցը, Ռուսաստանում ընդունվեց Լուգանսկի ռազմական ուսումնարան, բայց Արցախում ազատագրական պայքար ծավալվեց, և Կարենը հրաժարվեց իր երազանքից ու վերադարձավ հայրենիք պաշտպանելու հայրենի հողը։ 90-ական թվականներին սկսեց իրավիճակը լարվել Արցախում, մենք ընկերներով թողեցինք և հետ վերադարձանք Արցախ և անդամագրվեցինք պաշտպանական այդ ջոկատների կազմում։ Յունուշեմի, Կարեն ի իվո դրուզյա վաշլի վատրյած самообороны. Они защищали родное село, дежурили на позициях. А в мае 92 года он вошел в отряд особого назначения Баграма Каграманяна. Գյուղում ստեղծվեց Արայանման ջոկատ, որը ղեկավարում էր Վահրամ Հարամանյանը, որը շատ փորձառու հրամանատար էր։ Մենք մեր դասընկերներով, մեր ընկերական այդ շրջապատով գնացինք և անդամագրվեցինք այդ ջոկատում,
իմ տղաները, ջոկատի տղաները, մեկը մյուսից խիզախ էին, ոչ մեկի մտքով նահանջի, ասենք, ինչ-որ բան չէր անցնում։ Եթե մենք ենք հարձակում, պետք է մեր քնթիրը կատարենք փայլուն։ Եթե մենք պաշտպանվում էինք, դիրք հանձնել չկար։ Ջոկատն իսկապես ընտրովի էր։ Նրա շարքերում մարտնչում էին Աֆղանստանում պատերազմ անցած փորձված ու հմուտ մարտիկներ, եւ նույնիսկ նրանց ֆոնին էր աչքի ընկնում պատանի Կարեն Շաքարյանը։ Տարբեր ուղություններում հադրուտ, ճարտար, մարտունի, մարտակեր, տարբեր ուղություններում մասնակցել ենք։ Չեմ հիշում մի մարտական գործողություն, որ մեր ջոկատը մասնակցեր այդ մարտական գործողությանը եւ հաջողության չհասնի։ Մենք միշտ հաղթող ենք եղել, եւ Կարեն Շաքարյանի, Անդրանիկ Հարամանյանի նման տղաների շնորհիվ է եղել։ Անձնուրաց, հմուտ, համարձակ տղաների, որ մենք հասել ենք հաջողության։ Կարեն был участником легендарного боя под Мачкалашеном, защищал Амарас, воевал в Физули, Городисе и всегда был в числе лучших бойцов. Он отважно сражался в пехоте, отлично водил БМП и был непревзойденным разведчиком. Առաջին մարտական գործողությունների ժամանակ մենք գրավեցինք հետևակի մարտական մեքենա 2, որը դարձավ խորհրդանիշ հաղթանակի, եւ հրամանատարը այդ անձնակազմի եղավ Կարեն Շաքարյանը։ Ինքը եւ շատ հոյակապ վարում էր այդ տեխնիկան, ի զարմանս ինձ, որ ինքը բանակում չէր ծառայել խորհրդային ու փայլուն վարում էր, եւ մեր ջոկատի կոնկրետ դուխ էր տալիս իր այդ բանի մարտական մեքենայով ու անընդհատ հայտնվում էր այն պահին, որը որ ասենք ճիշտ ժամանակին էր, որ պետք էր խփել ճիշտ նշանակետին։ Ջոկատը մտավ ճարտարի 23-րդ գումարտակի կազմի մեջ։ Իր համագյուղացիների հետ Կարեն Շաքարյանը անցավ պատերազմի բոլոր ճանապարհներով, ազատագրելով Արցախը։ Անցել է մի հերոսապատում, մի էպոպեա անցել ու բոլոր մարտական գործողություններին մասնակցում էր անխափան։ Ճարտարի գումարտակի մասնակցության բոլոր ռազմական գործողություններին մարտի եղել է միշտ մեր հետ, միշտ առաջին շարքերում։ Մեր ժողովուրդը գիտեն, որ մենք ընդդեմ ենք, որ հաջողությունը մեր է։ Осенью 93-го Карен Шакарян был тяжело ранен, но уже через пару месяцев вернулся в строй и не только продолжил сражаться, но и стал командиром взвода, ротой, а впоследствии и батальона. Հերթական մարտական առաջադրանք կատարելու ժամանակ ճշնամու տանկը խփեց հենց այն ավտոմեքենային, որը տեղափոխում էր իմ ջոկատի տղաներին, որի արդյունքում, ասենք, ցավոք ինքը կորցրեց աչքը։ Բայց նույնիսկ այդ ծանր վիրավորումը պատճառ չհանդիսացավ, որպեսզի Կարենը թողնի ծառայությունը, հետո ապաքինվելուց հետո ասեց, որ ես պիտի մնամ բանակում։ Նա վերագտել է իրեն, ապաքինվել, առողջացել եւ զինվորագրվել հայրենիքի ծառայությանը։ Ինքը ուներ լավ արդեն մարտական փորձ, մարտական գործողություններ վարելու, ինչպես նաեւ ղեկավարելու, եւ դա օգնեց նոր կազմավորվող բանակում, որպեսզի առավել պատրաստել իր ենթակա ստորաբաժանները։ Արցախի մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով հայրենիքը գնահատեց երիտասարդ հրամանատարի մարտական ուղին։ Պատերազմից հետո Կարեն Շաքարյանը որոշեց չբաժանվել բանակից։ Նա բնածին սպա էր և ուներ հրամանատարի տաղանդ, հմուտ, խիստ, կամային ու պահանջկոտ և իսկական ընկեր իր զինվորների համար։ Շաքարյանը շատ պահանջկոտ։ Միևնույն ժամանակ նրա մոտ շատ լավ զարգացած է կոլեկտիվ ստեղծելու ունակությունը։ Ինչքան խստապահանջ է, նույնքան նաև հոգատար է և ներողամիտ։ Այն հարաբերությունները, որը որ նա ունի ենթականների նկատմամբ, մշտապես հարգանքը միշտ մեր մեջ էներգիա է տալիս, և բոլորս լցվում ենք լիցքերով և շարունակում մեր ծառայությունը։ Բոլորն էլ սիրում, հարգում և ամենակարևորը նվիրված են մեր հրամանատարներին։ Աստղերով աճել է, բայց բարձրացել է, բազմարդկային տեսակը մնացել է հասարակ սովորական մարդ, մինչև այսօր։ Карен Шаккарян, как и его родители, стал отцом большого семейства. Он растит 5 детей – Андроник, Шушан, Авет, Шаген и Аида – и воспитывает из них настоящих арцахцев. Его старший сын Андроник сражался в 44-дневной войне и сейчас продолжает защищать безопасность страны. И его супруга Сарпуи Аванесян тоже служит в армии обороны Арцаха. Ունեմ 5 երեխա, մեծը 23 տարեկան, իսկ փոքրը
պատերազմից հետո ծնված մեր խաղաղության ահավնին է, սիրում եմ իմ երեխաներին, որի համար ապրում եմ այստեղ, ապրելու եմ այստեղ միանշանակ, ինչ իրավիճակ ուզում է լինի։ Եվ դաստիարակում եմ այնպիսի դաստիարակությամբ, որ նմանատիպ մտածելակերպ ունենան իմ երեխաները, որ սիրեն Արցախը եւ պարտավոր են սիրել Արցախը։ Երեխաներից մեծամասնությամբ բարձրագույն կրթություն են ստացել եւ հասարակության բավականին օգտակար պիտանի անդամներ են։ Ունեմ ինձ 5 երեխա, քիչ է։ Միանշանակ քիչ է մեր հայ ազգի համար։ 2001 թվականին Կարեն Շաքարյանը ընդունվեց Մոսկվայի Ֆրունզեի անվան համազորային ակադեմիա։ Փայլուն զինվորական կրթությամբ հրաշալի սպան ակադեմիան ավարտելուց հետո 2003 թվականին դարձավ խոշոր զորամասի փոխհրամանատար Արցախի հարավում, իսկ 1 տարի անց զորամիավորման հրամանատար հայրենիքի հյուսիսային սահմաններում։ Գիտելիքներով զինված, լուրջ մարտական ուղի ուներ իր թիկունքում եւ համադրելով այդ տեսական գիտելիքները, որ ստացել էր ինք ռազմական ակադեմիայում, Ֆրունզեի անվան, ինքը արդեն սկսեց աչքի ընկնել որպես հմուտ հրամանատար, խելացի հրամանատար։ Իր ամբողջականը նվիրել է զինվորական գործին եւ մարդու միջ ծառայել եւ զինվորական ծառայության ամբողջ աշխանակարգը, այսպես ասելով, ասպես ասած, մինչև դիվիզիայի հրամանատար մարտականացել է, դա խոսում է շատ բաների մասին։ Դա խոսում է շատ բաների մասին, դա խոսում է հանրա մասին, որ այդ մարդը իր ամբողջ կյանքը նվիրել է հենց դրան, իր կյանքի ճանապարհը էդ է։ Նա միշտ առանձնացել է իր ակտիվությամբ, միշտ ձգտել իր կայացրած ցանկացած որոշում դարձնի իրականություն։ Как командир Карен Шакарян умел добиться исключительных результатов. И всегда подразделения, которые он возглавлял, становились лучшими в Арцахе. Իր ղեկավարած զորամասը միշտ եղել է լավագույնների շարքում։ Իր փորձառությամբ, իր գիտելիքներով օգնում էր բոլոր կարգի հրամանատարներին եւ փորձում էր մեզ ուսուցանել, սովորեցնել այն, ինչ որ պետք էր մարտի դաշտում։ Հանգիստ դաթար չունի։ Չես կարող հասկանաս այս մարտը երբ է քնում։ Գիշերը թե ցերեկը, քանի որ դու տենում ես նրա վերաբերմունքը ծառայության նկատմամբ, նրա վարքագիծը, նրա արարքը, դու այլ ընտրանք չունես, քան պետք է ավելին ներդնես։ Կարեն Շաքարյանին նշանակեցին երկրի պաշտպանության ամենապատասխանատու հատվածներում, եւ նրա զորամասերը ամուր պաշտպան էին կանգնել հայրենիքի սահմաններին, հետ մղելով հակառակորդի դիվերսիաներն ու սադրանքները։ Ինչ ունեցել ենք այդ, ինչ հաջողություն ունեցել ենք, ես վստահ եմ, որ ունեմ այն դրական գործողությունները իմ կողմից կատարված, որ այդ պաշտպանական շրջանը կարողանում է իր խնդիրը կատարի։ Հակառակորդը բավականին ոտնձգություններ էր իրականացնում դիվերսիաների, հետախուզական գործողությունների, հրետակոծությունների տեսքով, եւ իրավիճակը եւ լարվում էր, ցանկացած թեժկետում նա միշտ հայտնվում էր։ Խաղ պայմաններում եւ պատերազմական գործողությունների ժամանակ իր ղեկավարած, իր ենթակա ստորաբաժան միշտ էլ հաջողության են հասել։ 2016 թվականի ապրիլին Կարեն Շաքարյանը խոշոր զորամիավորման փոխհրամանատար էր Արցախի հյուսիսային սահմաններում։ Եվ երբ Ադրբեջանը սկսեց ագրեսիան, նրա ստորաբաժանումները արժանավայել կերպով դիմավորեցին թշնամու հարձակումը։ Կարեն Շաքարյանը նորից ցույց տվեց զորավարի իր վարպետությունը, մարտական հրամանատարի վարպետությունը, եւ պարգեւատրվեց Հայաստանի մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Գնացի այն ուղղությունը, որտեղ հակառակորդը մխրճված էր արդեն, ի շնորհիվ մեր անձնակազմի, մեր ժամկետային կազմի, մեր հրամանատարական կազմի գործողություններից ելնելով մենք կարողացանք հակառակորդին կանգնեցնել, հասցնելով առավելագույն կորուստներ եւ հետ շպրտել իրենց մարտական դիրքերը։ Նաեւ Կարենի շնորհիվ, նաեւ շատ տղաների շնորհիվ անարիք պահվեցին մեր դիրքերը։ Մի փոքր հատվածում թշնամին հաջողության հասավ, բայց մռութը ջարդվելով, ասենք, մենք անարիք պահեցինք, ստացվեց եւ Կարեն դերակատարությունը շատ մեծ էր։ В 2018 году Карен Шакарян был назначен командиром крупного соединения, которое защищало весь север Арцаха. Молодой генерал предчувствовал вновь надвигавшуюся войну и готовил свои части к тяжелым испытаниям и выполнил свою задачу. Լավ հատկություններից, ամենակարևոր հատկություններից, որ պատասխանատվությունից չէր խոսափում։ Գիշեր-ցերեկ ստուգումներով, այցելություններով, օգնության ցուցաբերումներով փորձում էինք
որպեսզի մեր ենթականներին կարողանանք պատրաստել այն ինչին-ինչին համար մենք նախատեսված էին։ Ու առաջին հերթին դա պատերազմին պատրաստվելն։ Սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան Ադրբեջանը սկսեց հարձակումը Արցախի վրա։ Կարեն Շաքարյանը պատրաստ էր այդ փորձությանը եւ առաջին րոպեներից արդեն առաջնագծում էր այնտեղ, որտեղ մարտնչում էին իր զինվորները։ Առավոտ ժամը 7-10-ի սահմաններում սկսեց հանկարծակի հրետակոծությունը։ Այդ ժամանակ մենք գտնվում էինք մշտական տեղակայման վայրում, արագ տեղաշարժվեցինք ղեկավարման կետը, զվարեցինք ղեկավարման կետը եւ սկսեցինք ղեկավարումը իրականացնել ոչ թե հրամանատարական կետից, այլ դիտակետից։ Վակառակորդը արդեն ճեղքել էր Թալիշի ուղությունը եւ շատ արագ տեմպով շարժվում էր դեպի Մադաղիս եւ խնդիրը շատ արագ գեներալ Շաքարյանը փոխեց։ Այդ հատվածում կարողացավ ամենակարևորը այդ խոճապը զսպել, խոսափել այդ խոճապային դրամատրություններից։ Սա զորահրամանատարի ամենակարևոր հատկանիշն է։ Հակառակորդը Արցախի հյուսիսի վրա մեծ ուժեր նետեց, եւ տեղ-տեղ նրան հաջողվեց ճեղքել, մտնել, զավթել Թալիշը, Մադաղիսը, Արեգ լեռը, բայց ավելի հեռու անցնել նրան չհաջողվեց։ Իրենց դերը խաղացին եւ հայմարտիկները, եւ նրանց հրամանատար գեներալ-մայոր Կարեն Շաքարյանի վարպետությունը։ Ամբողջ օրը կապի մեջ, ամբողջ օրը, 24 ժամ, գիշեր, ցերեկ, այն ամենա, չգիտեմ, խառը իրավիճակներում միշտ ղեկավարումը վերցրած իր վրա, ամենա կարևոր պահերին եւ ցանկացած սպա իր ուղղությամբ գիտեր, որ պետք է հարցնի ճշտի խնդիրը եւ իրեն հստակ կառաջադրվի խնդիր, ինչ անի այդ իրադրությունից դուրս գալու համար։ Միջամսի մեկը, կարելի ասել, հաջողում է մեզ մեր խնդիրը, ինչ մեր առջև դրված ալնում կատարել։ Հակառակորդին հասցնում ենք միջև 50-ից 60 զրահատեխնիկայի կորուստ, մենք վառում ենք, սենց ասենք, ոչ թե մենք կորուստ ասում ենք, կորուստը խփվել է, տարել են, այլ վառել ենք այդ տեխնիկան եւ կարելի ասել մի քանի հարյուրավոր հետեվակ ջանջախում ենք եւ կանեցնում ենք։ Никто не знает, когда успевал отдохнуть Карен Шакарян. Ему приходилось руководить всей шириной Северного фронта, и он справлялся со своей задачей идеально. Эт теганкин тирапетում էր շատ ծայրեղ մանրակրկիտ, ով որտեղից կանչում էր կապով եւ այդ տեղի մասին խոսում, ինքը այդ տեղից խոսում էր այնպես, որ ինքը այդտեղ կանգնածա։ Նաեւ Թալիշում էր, նաեւ Մարտակերտում էր, նաեւ եղնիկներում էր, տարբեր ուղություններում, որտեղ թեժկետ կար, Շաքարյանը գտնվում էր այդ թեժկետում։ Ես չեմ հիշում մի պահ, երբ ես կապտամ հրամանատարից մի հատ օգնություն խնդրեմ կամ կրակ խնդրեմ ու ինքը կրակով կամ ուրիշ ձողերով ինձ չաջակցի, առանց իր աջակցության կամ հմուտ ղեկավարման հնարավոր չէր այդ բնակիցը պահելը։ Այդ զորամասը իր խնդիրը կատարել է գերազանց։ Պետք է լինես մարտի դաշտում, որ հասկանաս տվյալ ուղղությունում ազնագազում ոնց են կռվել։ Բայց բոլոր դեպքերում կարծում եմ հնարավոր եղավ եւ այ հենց այդ ամբիճական միջամտությամբ այդ հատվածում դանդաղեցնել հակառակորդի առաջխաղացումը, իսկ այնուհետեւ նաեւ ամուր պաշտպանություն ստեղծել եւ հակառակորդի առաջխաղացումը կասեցնել։ 5-րդ, 6-րդ եւ 7-րդ պաշտպանական շրջանների մարտիկները մարտնչում էին խիզախորեն։ Նրանք պահեցին իրենց դիրքերը եւ դրանում զորամիավորման հրամանատար Կարեն Շաքարյանի մեծ վաստակը կա։ Նա հասցնում էր ամեն ինչ եւ ապահովել ամրությունները եւ կազմակերպել հրետանային օժանդակությունը եւ ծրագրել հանդիպական գործողությունները։ Ամեն օր մենք տարբեր տեղերում պարոն գեներալին հանդիպում էինք եւ թիկունքում եւ անտառներում եւ մեր տեղակայման վայրերում ամեն րոպե ինքը անցնում էր ամբողջ ճակատով։ Ճիշտ է, հակառակորդին հաջողվել էր որոշակի հաջողության հասնել հյուսիսային ուղղությունում, բայց մենք կարողացանք կանգնեցնել հակառակորդին, ստեղծել ամուր պաշտպանություն, ամուր բնագիծ կառուցել եւ վերջնականապես հակառակորդին ստիպել, որպեսզի նա հետ կաղնի իր մտահղացումներից։ Место Карена Шакаряна было в штабе, туда, куда сходились все нити боевых действий. Но он был бойцом, боевым командиром и не мог оставаться только в штабе. Он выезжал на все участки своего фронта, сражался плечом к плечу со своими солдатами и поднимал их боевой дух.
իրա խնդիրը այդտեղ լինելը չէր, իրա խնդիրը մեզ ղեկավարելն էր ընդհանուրին, բայց դիվիզիա հրամանատարը օր ու գիշեր համ ղեկավարում էր, համ տվյալ պահին հայտնվում էր այնտեղ, որտեղ պետք էր։ Ու ես չէի պատկերացնում, որ հնարավոր է միավորման հրամանատարը մասնակցի, ասենք, հակագրողների։ Այդ նույն բարձունքի վրա մի 2-3 անգամ հակառակորդը գրոհել էր եւ որից արտնվազը 2 անգամ մեր հակագրոհին անձամբ մասնակցել է նաեւ գեներալ Շաքարյանը։ Եվ ինքը եղել է զինամթերքի մատակարարողը զինվորի մոտ։ Այսինքն գեներալն ու զինվորը իրար հետ կասեցրել են ինչ որ մեկ X ուղղությունում հակառակորդի հարձակումը։ Չնայած անթիվ ուժերին եւ մեծ կորուստներին, պատերազմի 44 օրվա ընթացքում Թշնամին այդպես էլ չկարողացավ մոտենալ Մարտակերտին եւ անցավ պաշտպանության։ Արցախի հյուսիսը կանգուն մնաց եւ դա քաջ հայ զինվորների ու սպաների վաստակն էր եւ իհարկե նրանց հրամանատար գեներալ-մայոր Կարեն Շաքարյանի։ Ոչ մի քայլ հետ սկզբունքով պետք է գործել եւ այդպես էլ կատարեցինք։ Եվ այդ 44 օրվա ընթացքում հակառակորդը փորձելով մի քանի տասնյակ անգամ հարձակվել տարբեր ուղություններով, չկարողացավ 1 մետր անգամ առաջ գալ։ Եվ երևի նրա խիզախ հայնասեր եւ նվիրված այդ առաքինության շնորհիվ մենք կարողացանք Մարտակերտի ուղությամբ ունենալ հաջողություններ։ Ունենք փաստ, ունենք Մարտակերտ, Մարտակերտի շրջան իր հարակից գյուղերով եւ հիմա Արցախի մեծ տարածքը կոնկրետ որ Մարտակերտի շրջանն է, այդ ամեն ինչը մենք ունենք գեներալ մայոր Շաքարյանի շնորհիվ։ Գեներալ մայոր Կարեն Շաքարյան, Արցախի հերոս եւ ոսկե արծիվ շքանշանի ասպետ, փառապանց հրամանատար եւ մարտիկ, հայրենասեր, որի անունը ընդմիշտ մտել է հայ ժողովրդի պատմության մեջ, նրա հրամանատարության ներքո ծառայությամբ հպարտանում են զինվորներն ու սպաները, իսկ նրա անունը դարձել է հայ մարտիկի արիության եւ խիզախության խորհրդանիշ։ Մենք շատ հերոսներ գիտենք, հայ հերոսներ, բայց կոնկրետ գեներալ Շաքարյանը մի բացառիկ անձնավորություն է ու բացառիկ հերոսի կերպար է իմ համար, որը մեր պատմության գրքերում էլ պետքա գրվի, մեր պատմության էջերում էլ պետքա գրվի ու անընդհատ սերունդ պետքա փոխանցվի։ Արցախի հերոս հրամանատար ունենալը բոլոր ենթագաների համար անձամբ իմ համար պատիվ է եւ կցանգանայի, որ բոլորս նմանվենք մեր հրամանատարներին։ Ես ոչ միայն հպարտ եմ, այլ նաեւ բախտավոր եմ, որ իր հրամանատարությամբ մարտական գործողությունների եմ մասնակցել։ Եվ կարամ ասեմ, որ իմ հրամանատարը մարտական գործողությունների ժամանակ ազգային հերոս է, և դա պատիվ է ինձ համար։ Ուրախ եմ նաև, որ նրա կողմից այսքան կատարած սխրանքները գնահատվել է պետական և ռազմական ղեկավարությունների կողմից, և նա արժանացել է բարձր պետական պարգևի Արցախի հերոսի կոչմանը։ Ինքը իրական հերոս է, մարդը վաստակել է այդ կոչումը։ Համոզված եմ, որ ինքը միջև իր կյանքի վերջը ծառայելու իր հայրենիքին, իր երկրին, իր ընտանիքին։ Նո պաշտպանել է մեր հայրենիքը, պաշտպանելու է մեր հայրենիքը։ Արյան գնով ինչ որ պետք կլինի, մենք պատրաստ ենք այդ խնդիրը կատարել։ Գեներալ-մայոր Կարեն Շաքարյան, отважный воин и выдающийся командир, чье мужество сохранило жизнь и свободу Арцаха. Он и сейчас продолжает преданно служить Родине и готов стоять на защите ее рубежей до последнего своего дыхания. И поэтому он герой. Герой Арцаха.